ասա ինչ հարցեր ես տալու։ Ծամդ խառնի ասեմ։ Հենց որ սադրիչ հարց տաս կստափեցնեմ։ Երբ ենք սկսում։ Երբ ասես։ Կադրից դուրս կադրերն արեցի կա։ Իհարկե։ Դրանք էին։ Ռոզա, վերլուծություն թե լրահոս, որն է իսկապես բացում թեման։ Ավելի շատ վերլուծություն է, եթե թեման բացելու մասին ենք խոսում, վերլուծություն, բայց վերլուծություն անելը միշտ չի, որ ամեն օր կկարողանա անի լրագրողը, հա, լրահոսն է, որ մեզ այսօր տանում է, այսպես ասեմ, չգիտեմ, լավա թե վատա, բայց մենք ապրում ենք լրահոսի մեջ։ Լրագրողը նախ պետք է սեփական դիրքորոշումը չդնի, եթե դա վերլուծություն չի, վերլուծություն ուրիշ ժանր է, եթե դու ուղղակի քո նպատակն է հոդված գրել ինչ-որ։ Ցավոք։ Հա, վերլուծությունը շատ է։ Սեփական կարծիքի պարտադրում նկատի ունեմ։ Սեփական կարծիքը այո շատ է։ Դե ամեն մի լրատվամիջոց, ամեն լրագրող ինձ թվում է մի հարց է լուծում, գուցե նաև դա դրանից է գալիս, բայց իրական անաչառ տեղեկատվություն այն է, երբ հնարավորինս քիչ այս կամ այն ուժին հարող ինչ-որ փորձագետներ, մասնագետներ կարող ես ներգրավել։ Այս տարվա գոնե թոփ թեման է, դա բնականաբար կորոնավիրուսն է եւ այս ժամանակահատվածը նաև շատ լուրջ փորձաշրջան եղավ հատկապես լրագրողներիս համար, մարդիկ, որոնք ամենօրյա տեմպին սովորեն, մարդիկ, որ պրպտող են, եւ հիմա մենք այդ պայմաններում ստիպված ենք վերակազմավորել, վերապրոֆիլավորել մեր աշխատանքը։ Այ քո կարծիքն եմ ուզում իմանալ, ինչպես կգնահատես մեր աշխատանքը, մեր բոլորի քո, իմ, մեր մյուս բոլոր գործընկերների հենց այս ժամանակահատվածում եւ արդյոք մենք կարողացանք պահել մասնագիտական էթիկան, մեր պրոֆեսիոնալիզմը։ Բայց ինչի է առանձնացնում հենց արտակարգ դրության ռեժիմի հատվածում մեր աշխատանքը ամեն օր մենք պետք է պահենք մեր էթիկան ճիշտ պահվածքը մենք ամեն օր պետք է դա անենք այնպես չի որ այսօր արտակարգ դրություն է պետք է մենք մեզ հավաքենք ձիգ պահենք չգիտեմ փորձենք էթիկայի սահմաններում տեղավորվել փորձենք այնպես անենք որ չգիտեմ էթիկայից դուրս ինչ որ բաներ չանենք եւ հարցազրույց անելիս եւ շփվելիս թեկուզ սովորական այսպես դեմ առ դեմ թեկուզ ազգային ժողովի падգամավորի հետ շփվելիս գոյություն ունեն էթիկայի կանոններ, որոնք լրագրողը պետք է պահի ամեն օր, եթե քո խնդիրը դիտավորյալ խեղաթյուրյալ չէ, դիտավորյալ այդ պաշտոնյայի սադրելը չէ, այլ օբյեկտիվ լրատվություն փոխանցելը մարդկանց, այլ չգիտեմ, իդեպ լավ չէ սադրելը նաև Սադրելը լավ է, երբ դու ճիշտ հարցերով ես սադրում, հարցերով կարողանում ես պաշտոնյայից կորզել այլ ինֆորմացիան, որը քեզ պետք է, ես եմ դա հաճախ անում, շատ հաճախ եմ անում, դա այլ խնդիր է, բայց այլ խնդիր է, երբ, չգիտեմ, ամոթի հասնող հարցեր կարող են տալ։ Իդեպ նաև դու շատ ակտիվ ես նաև Facebook-ում, ոչ միայն լրագրողական։ Չեմ կարող անմանաչառությունս պահպանեմ, այսինքն որպես լրագրող գիտեմ, որ պետքա լրագրողը քիչ լինի Facebook-ում, քիչ կարծիքներ հայտնի։ Դու կանխում ես իմ հարցը, հա։ Բայց ես այդ ժամանակ, ես նախ առաջին հերթին ես մարդ եմ, լրագրողը իմ մասնագիտությունն է։ Ես մարդ եմ, ես իմ հոդվածում փորձում եմ չդնել այդ կողմնակալությունը, բայց ես առաջին հերթին մարդ եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ երբ որ Հայաստանում հեղափոխությունները փողոցում ժողովուրդը գոռում էր ուրախությունից, կներեք, ես ինչքան էլ դիկտաֆոն էր կամ կամերա էր իմ ձեռքին, ես չեմ կարող զսպել իմ էմոցիաները։ Տեսնում ենք, որ սոցիալական ցանցերում, հատկապես վերջին շրջանում լրագրողները հիմնական թիրախի, այսպես օբյեկտ են դարձել, եւ այդ ատելության խոսքը նաեւ հենց լրագրողներին ուղղված, այ դու ինչպես ես կարողանում կանխել կամ զսպել։ Զսպելու խնդիր ախր չկա, կա մի չգիտեմ խումբ ինչ որ մարդկանց խմբեր, որոնք որոնք չգիտեմ, նաև ֆեյքերի խմբեր են, նաև դիտավորյալ ապատեղեկատվություն տարածող խմբեր են, նաև մարդիկ ովքեր չեն սիրում ուղղակի լրագրողներին, չես կարող, տարբեր խմբեր են, հա։ Այօնեք ինչի չպետք է սիրել։ Մենք խնդիրը մեր մեջ պետք է տեսնենք, մենք ունենք խնդիր մեր դաշտում, այսօր թացը չորի հետ խառնված խնդիրներ ունենք մենք։ Այ կան թեմաներ, կան ոլորտներ, որոնք ըստ քեզ միտումնավոր անտեսվում են։ Ինտրիգի բացակայության, դժվարությամբ լսարան գրավելու կամ ուղղակի մասնագիտական հմտության թերացման արդյունքում, այսպես ասեմ։ Ժուրնալիստիկայում, հա, բուսաբանման թեմաների մասին է խոսքը, չէ, լուրջ խնդիրները այսօր պոպուլյար չեն, Օրինակ մշակույթ չի լուսաբանվում, այսպես ասեմ։ Լուրջ խնդիրները այսօր պոպուլյար չեն, ուզում եք ես գնամ ու սկսեմ մի հատ երկար մեծ լուրջ հոդված գրել ինչ որ խնդրի մասին,
թեկուս հենց այսօր Ֆիրդուս թաղամասի խնդիրն է մեծ, որ այնտեղ ինչ որ կառուցապատում են ուզում անել, շենք են քանդել, դա կարթա ընդամենը 500 մարդ, բայց ուզում եք ես մի լուր գրեմ ազգային ժողովից 4 տողանոց, որ այսինչը հայհոյեց նրան կամ ասեց արա դու ով ես, օրինակ, եւ դա միանգամից գմփա եւ 10 րոպեում կարթա 5000 մարդ։ Հասկանում եք, չկա այդ պահանջարկն էլ չկա հասարակության հեշտ մարսվող թեմաներ են ավելի ուզում։ Հասարակության մոտ պահանջարկն էլ չկա։ Բայց արդյոք պետք է գնալ պահանջարկի հետևից, թե մենք պահանջարկ ստեղծենք։ Կոնկրետ ես որ ԶԼՄ-ներում աշխատում եմ, ես 2 ԶԼՄ-ում եմ աշխատում, մենք ես փառք Աստծո չունեմ այդ խնդիրը, որ ընկնեմ դիտումների հետևից, իմ խմբագիրը երբեք իմ առաջ այդ խնդիրը չեն էլ դրել ու գիտեմ որ ես չեմ անի, բայց չկա մեր մոտ նման բաներ, որ այդ սենսացիաներով, բայց մեծ մասը դաշտի, հատկապես կայքերը, իրենք նստած են նախ առաջին հերթին գովազդներից ֆինանսավորման վրա, իսկ գովազդ տալիս են այն կայքերին, ովքեր շատ դիտելիություն կբերի, իսկ ինչ շնորհիվ է դիտելիություն, ասում այդ սենսացիոն վերնագրով 4 տողանոց լուրն է բերում այսօր, դա ես ցավում եմ դրանով աղճատվում է, դա ժուրնալիստիկա չի իմ համար, դա ինձ համար կոնկրետ ժուրնալիստիկա չի։ Ինչպես դուրս գալ այդ փակ շրջանից։ Ինձ թվում է դուրս գալ չի լինի այդ փակ շրջանից, քանի դեռ նախ հասարակության պահանջարկն է դա։ Ով է ձևավորելու այդ պահանջարկը։ Հասարակությունը։ Ինչի կարիք ունեն մարդիկ, ինչ լրատվություն։ Եթե լուրջ վերնագրով եւ լուրջ վերլուծական եւ լուրջ մեծ հետաքննական հոդվածը դրած մարդը չի բացում կարդում եւ բացում այն 4 տողանոց լուրն է կարդում, այդ մարդու պահանջարկը դա է, կներեք։ Թող ինքը հասարակությունը ինքը զտի այդ պահանջարկը։ Իսկ միգուցե մենք պետք է ճիշտ մատուցման ձևը գտնենք։ Մենք չենք կարող ճիշտ մատուցման ձևը գտնել, քանի որ երբ որ մենք հիմա կայքերն են մեզ մոտ գերակշռում, դիտելիությունն է խնդիրը, Նարինե ջան։ Երբ որ տարիներ առաջ ես սկսեցի ժուրնալիստ աշխատել, ինչպես դու էլ երևի այդ տարիներից, ես թերթերում էի գրում։ Եվ թերթերը գնում էին մարդիկ, կայքեր այդքան չկան, ես լուրջ թերթերում էի տպում այդ ժամանակ իմ հոդվածները, թղթակցում էի։ Այդ լայքերի բանի խնդիր չկար։ Լայքերի խնդիր չկար, թերթը մարդիկ առավոտյան սպասում ես ամեն առավոտ դեռ ուսանող էի գնում ազգային գրադարան կարդալու օրվա թերթերը, որպեսզի հետո նոր գնամ դասի։ Մեկ այլ խնդրի առաջել ենք շատ հաճախ բախվում այսպես, որ այսօր լուսաբանվում է գրեթե ամեն ինչ։ Ըստ քեզ ամեն ինչ պետք է լուսաբանվի։ Այս դեպքում անհարկի չի շեղվում լրագրողի ուշադրությունը ըստ քեզ։ Ամեն ինչ լուսաբանվի։ Չէ, ինչի ամեն ինչ։ Լրագրողը դա ռոբոտ չի, ես միշտ ասել եմ։ Ես անգամ իմ կողքի գործընկերներին եմ ասում, երբ ազգային ժողովում մի կողմից նիստի բովանդակությունը պետք է լսեն, մի կողմից վազեն ճեպազրույցը միջանցքում, իսկ ես ընտրում եմ այս նիստից, ուզում եմ կարող է 10 ելույթ լինի, ես մեկն եմ ընտրում գրում, ու ինձ ոչ մեկ չի ասում ինչի դու այն 9 չես գրել, հասկանում ես, ես ինքս ընտրում եմ կարևորները։ Երբ որ դու կոնկրետ թեմաների ես անդրադառնում, այս դեպքում արդյոք չի բարձրանում տրված ինֆորմացիայի որակը, լրագրության որակը, հասարակության կրթության։ Այո, որակի այդ լրահոսը ես հաճախ նաև գրդոն եմ համարում, գրդոնը տենց եմ ասում էլի, կներեք այդ արտահայտությունս համար, մեր դաշտում ընդունված բառ է դա, շատ վատ անդրադառնում լրագրող իրան ռոբոտ է սկսում զգալ, ես որ պահին որ զգամ ինձ ռոբոտ եմ սկսում զգալ, ես չեմ հարգի իմ մասնագիտությունը ինձ, օրեր են լինում, որ իմ մոտ էլ է լինում այդ հոգնածությունը, որովհետև շատ այն պիկ օրերին գիտես մենք ունենք քաղաքական բուռն շրջան, այդ օրերին բոլորը ստիպված պետքա շատ աշխատենք, իմ մոտ էլ է դա լինում, բայց որպես կանոն պետքա լրագրողը ինքը ընտրի իր աշխատաոճը։ Իդեպ այսօր հեշտ է պաշտոնյաների հետ աշխատելը։ Աշխատելը հարցած զրույցներ անելն մեր աշխատելը։ Առաջ դժվարությամբ են կարողանում, հիշում ես, հարցազրույցներ վերցնել։ Առաջ մի քիչ վախենում էին, մի քիչ։ Հիմա մի քիչ ավելի ազատ են, անկաշկանդ են, բայց ավելի փակ են, ինձ թվում է դա անփորձությունից է գալիս։ Լավ է, որ հիմա երկրի առաջի դեմքը այդքան հաճախակի լայվեր է մտնում է, ասուլիսներ է տալիս։ Չէ, լավ չի։ 100 փաստերը հայտնի։ Չէ, լավ չի, 100 փաստերը ընդհանրապես պետքա չասի, 100 փաստերը պետքա ասեն նախարարները, ամեն մեկը իր ոլորտի վերաբերյալ, բարբերաբար ասեն, անգամ նախարարներն էլ չէ, փոխնախարարների բաժնի պետերը ամեն մեկը իր ոլորտի դրա վրա ասուլիսը 2 ժամ ձգվում է։ 2 ժամ։ 4-ից 5 ժամ։ Փաստը չէ, 2 ժամ է տևում, ես հաշվել եմ։ Միայն ներկայացումը։ 100 փաստի ներկայացումը 2 ժամ, վերջի ասուլիսում այդպես եղավ։ Ես չգիտեմ, գուցե
քարոզչական բնույթ էլ ունի դա։ Ուզում եմ ասեմ, Չեմ մեզ ուզում համար շատ դա խալալ։ օգտակար է որպես լրագրողի նաև հանրությանը տեղեկություն հասցնելու։ Կարողանում ես Հարցը հասցնել։ սենց կձևակերպեի։ Ում համար է դա օգտակար ներկայացնել։ Այ, Երկար խնդրեմ բարակ ասա։ փաստերը։ Ամեն Շատ լավ է։ իշխանություն մի խնդիր է լուծում, դա պարզ է։ Բացի իրադարձություններին անդրադառնալուց դու նաև ակտիվորեն միշտ մատնանշել ես իմ մյուսների սխալները, թերացումները, լրագրողների։ այո, միշտ դու այդ առումով անկաշկանդ ես եղել, ինչքան էլ որ այդ պահին կարող է մենք այսպես ջղայնանանք, մեզ համար ցավոտ լինի, բայց հասկանում ենք հետո, որ շատ լուրջ եմ։ Ես գիտեմ, որ դու էլ ես շատ լուրջ, Այո։ շատ լուրջ ես վերաբերում ժուրնալիստիկային ու սրտացավ։ Այո։ Նա չեմ կարողանում հանդուրժեմ։ Եվ դրանից ելնելով, այ շատ գնահատելով քո այդ հատկությունը, կխնդրեմ նշես այն հիմնական խնդիրները, որոնք իսկապես բացասաբար են ազդում մեր ոլորտին եւ եթե դրանք չլինեին, շատ ավելի այսպես նպատակային եւ շատ ճիշտ կլիներ մեր ոլորտը։ Հաստատ ուզում ես այդ Հա, հարցին շատ պատասխանը։ հատկապես քեզնից, այո, որովհետեւ դու միշտ ճիշտ պահին, ճիշտ տեղին դիտողությունները միշտ անում ես։ Զրույցի սկզբում մի քիչ անդրադարձանք մենք այդ հարցին։ Զրույցի սկզբում անդրադարձանք։ Լրագրողը պետք է իմանա նախ էթիկայի կանոն շփվելիս պաշտոնյաների հետ, երկրորդ պետք է իմանա ում ինչ հարց է տալիս եւ հարցերը գրագետ։ Շատ կարեւոր է գրագետ եւ իմացած հարցեր։ Թեմային պետք է տիրապետես։ Եթե չես տիրապետում, քեզ կարող են պտտվել եւ վիրավորել պաշտոնյաները, դու չկարողանաս տակից դուրս գալ։ Իմ աչքի առաջ եղել են նման դեպքեր շատ։ Հարց Այո, տալիս հիշում եմ։ լրագրողը պաշտոնյա, դու հասկանում ես ինչ ես ասում։ Հիշում եմ այդպիսի Հա։ դեպքեր։ Ում լրագրողը այսպես կանգնում է։ Հետո այդ պաշտոնյան գնում ասում է լրագրողները այդ որ անգրագետ հարցեր են տալիս։ Ու այդպես Ամբողջ դաշտին է պիտակավորում։ Դա տարածվում է բոլոր լրագրողների վրա։ Ընթերցողը կարդում է, այսինչան ասած այս անգրագետ լրագրողները, դա կսկսվում են կոմենտները Facebook-ում։ Բա լրագրողները անգրագետ են, բա լրագրողները հասկանում եք, ու համար շատ աբիտնի է, որ մեկ կամ երկու դեպքի պատճառով, հատկապես եթե լրագրողը պրոֆեսիոնալ ու դիտավորյալ է փորձում խեղաթյուրել։ Այդ մեկ-երկու դեպքի պատճառով ամբողջ դաշտը կարող են վարկաբեկել։ Ամեն մարդ իր տեղն է պատասխանատու, ես կարծում հասկանում է ով է։ Всё, ապրես շատ։ Լավ է։ Դե հիմա խմի։ Լավ է, լսում։ Մի գնա։ Շատ ապրես, լսի, քեզ շատ տանջեցի, գիտեմ, բայց դες հավեսով սենց ազարտի մեջ էիր ընկել դու։ Ու ինձ դուր եկավ, այդ ազարտը ինձ էլ էր սկսում արդեն վարակել։